Գյումրեցի հին գերդաստաններից մեկը ներկայացնող Լաչիկյան եղբայրներին նվիրված ցուցահանդես Գյումրիում, Հայաստանում գտնվող եղբայրներից ավագի, վաստակավոր նկարիչ Սամվել Լաչիկյանի 65-ամյակին նվիրված մեծարման երեկոյին ցուցադրված էին նրա երկրում գտնվող նկարները։ Միջոցառումը կազմակերպվել է Մշակույթի նախարարության և Շիրակ հայրենակցական միության ջանքերով։ Ցուցահանդեսին ներկա են եղել նկարչի հարազատները, ընկերներն ու արվեստասեր հասարակության ներկայացուցիչներ։ Նկարիչը հույս է հայտնել, որ արտասահմանում գտնվող աշխատանքները ևս մի օր հնարավորություն կունենա ցուցադրել հայրենի երկրում։ Հիմնականում ցուցադրել եմ այն նկարները, որոնք Հայաստանում են եղել կամ են չափսերով ոչ մեծ նկարները, որոնք հետս են բերել Ամերիկայի Միացյալ Նահանգներից, ու հիմնականում երկրորդ հարկում տեղադրված նկարները, դրանք իմ սկզբնական շրջանի նկարներն են, ինչպես ասեցի, դրանք այն նկարները են, որոնց ստեղծելու շրջանում և սովորեցի նկարել, և ինչ-որ վստահություն ձեռք բերեցի, և որոնք նաև ինձ նկարիչ դարձրեցին հետագայում։ Իսկ երրորդ հարկի նկարները, դրանք հիմնականում ամերիկյան շոուի համար արված նկարներ էին։ Իմ հիմնական, ինչպես ես եմ ասում, իմ հիմնական ծանր հրետանին դեռևս արտասահմանում է, հուսամ դրանք մի օր կբերեմ ու Երևանում մեծ, արդեն ավելի մեծ մասշտաբի, ավելի լուրջ ցուցահանդես կկազմակերպեմ։ Ցուցահանդեսը կախված, որը հիմա մենք դիտում ենք, հրավիրել ենք բազմաթիվ հյուրերի, արվեստագետների, դիտելուց հետո ցուցահանդեսը իջնելու ենք Դալիճ և իրականացնելու ենք նաև մեր մեծարման արարողակարգը, այսինքն երեք եղբայրներին տալիս ենք մեր մեծարանքի տուրքը, որպես լավ արվեստագետներ և Գյումրի քաղաքի համար լավ գործ անող անձնավորություններ։ Սամվել Լաչիկյան շնորհաշատ գեղանկարիչը այսօր շատ հետաքրքիր, շատ գունեղ, շատ բովանդակալից ցուցահանդես է ներկայացրել։ Մենք տեսնում ենք շատ խոսուն, շատ պատկերավոր գեղեցիկ դիմանկարներ, բնանկարներ, նատյուրմորտներ, որ ակամա զգում ենք մարդկային շատ գեղեցիկ կերպարներ են ակերտել, շատ գեղեցիկ հոգեվիճակներ են ակերտել, շատ գեղեցիկ բնանկարներ են ավրսնել